Բարև ձեզ, հոկտեմբերի 16-ին աշխարհը նշում է Պարենի համաշխարհային օրը։ Այս կապակցությամբ Հայաստանում կազմակերպվեց մեծ համաժողով։ Վերջին շրջանում ոլորտում բացահայտվեցին լուրջ խնդիրներ եւ հարցեր, որոնց շուրջ էլ այսօր կզրուցենք Հայաստանում ՄԱԿ-ի Պարենի եւ գյուղատնտեսության ներկայացուցիչ Ռայմունդ Յելեի հետ։ Շնորհակալություն պարոն Յելե մեր հրավերն ընդունելու համար։ Եվ որպես առաջին հարց անդրադառնանք այն խնդրին, որ Պարենի տեսանկյունից աշխարհը նոր մարտահրավերների բախվեց մոտ 2 տարի առաջ COVID-19-ի համավարակի պատճառով։ Ինչ խնդիրներ վերհանեց այդ ժամանակաշրջանը եւ որքանով են դրանք հաղթահարված այսօր։ Հիշում եմ համավարակի թեժ փուլերում մեծ խուճապ եւ վախ կար աշխարհով մեկ սովի մատնվելու։ Thank you very much first for hosting me. Big pleasure to be with you and to give you more insight in the issues of food security. Let me say that due to the outbreak of the coronavirus, of course, many activities and many countries had to change their plans. This included also, of course, the government of Armenia, and the priorities had to shift in order to fight against the pandemic. Շատ շնորհակալություն ինձ այսօր այստեղ հրավիրելու համար եւ շնորհակալություն ինձ առիթ ընձեռելու, որպեսզի ներկայացնեմ պարենային ապահովության վերաբերող որոշակի խնդիրներ։ Նախ ուզում եմ նշել, որ COVID-19 համավարակի բռնկմանը համընթաց ամբողջ աշխարհում մեծ մտահոգություններ առաջացան եւ շատ երկրներ, շատ պետություններ, այդ թվում եւ Հայաստանը որոշակի փոփոխություններ կատարեցին իրենց արդեն իսկ ծրագրավորված պլաններում, որպեսզի կարողանան հաղթահարել COVID-19-ի համավարակը։ Let me point out that COVID-19 was first of all a health crisis, and it had no direct impact on food security. Of course, it had a tremendous impact on the economy in general, and particularly it also has affected food security issues in a number of ways. And one of the ways FAO priorities had to focus during the pandemic was in order to constantly monitor and also to provide simultaneous solutions and advice to tackle the negative effects of the crisis. Նախ ուզում եմ նշել, որ COVID-19-ի համավարակը դա պարենային ապահովության անմիջականորեն հետ կապված անմիջական խնդիր չէր, այլ դա առողջապահական խնդիր էր։ Բայց COVID-19 համավարակի պատճառով բազմաթիվ այլ խնդիրներ ի հայտ եկան, դա մեծապես ազդեց ընդհանուր տնտեսության վրա եւ տնտեսությանը զուգահեռ այն որոշակի ազդեցություններ ունեցավ տարբեր ոլորտների վրա։ Դա նշանակում է, որ Պարենի եւ գյուղատնտեսության համաշխարհային կազմակերպությունը ՄԱԿ-ի որոշակի աջակցություններ եւ ծրագրեր է նախատեսում, որպեսզի պարբերաբար մոնիտորինգի ենթարկի եւ զուգահեռաբար ուղենշի այն բոլոր լուծումները, որոնք կօգնեն COVID-19 համավարակի հետ կապված կամ նրա ազդեցությամբ առաջացած խնդիրները հաղթահարելու համար։ FAO particularly focused on the developments of the global food supply chains, and we supported the countries with our advice to make sure that the existing logistic systems are going to be maintained, that for example green corridors are going to be created, that border points are going to be kept open, because this was a key danger that the supply chains in this case are also interrupted. Պարենի ապահովվածության խնդիրը ապահովելու համար Պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպությունը որոշակի միջոցներ է նախաձեռնում, որպեսզի այդ պարենային արժեշղթաները չկտրվեն, այսինքն այդ լոգիստիկայի մատակարարման շղթաները չփակվեն։ Այդ իսկ պատճառով այն նախատեսում է կանաչ միջանցքներ եւ նաեւ այդ սահմանները, որպեսզի մշտապես բաց լինեն պարենային ապահովությունը կամ դրա տեղափոխումը շարունակաբար ապահովելու համար։ I think a key issue which I think we learned out of the COVID was particular that
we can only overcome it if we are using substantive and widespread also solidarity across the globe. The pandemic and the consequences of the pandemic could not be fighted in isolation by individual countries. COVID-19 համավարակից քաղված ընդհանուր դասը եղավ այն, որ մենք նկատեցինք, որ առանձնացված, մեկուսացված երկրները կամ որևէ այլ գործիքներ չեն կարող աշխատել։ Ուստի այդ ամբողջ խնդիրը համավարակը հաղթահարելու համար գլոբալ առումով պետք է համաշխարհային համախմբվածություն։ Another important issue which I would also highlight is that the COVID has also brought digital technologies much stronger to the agriculture and to the food system sector. I think we have experienced over time in many ways how we can use digital technology, but the digital technology has in this case also expanded in their functionality in the areas of agriculture, in the areas of logistics, as well as other spheres which are very important for the food systems approach. Ուզում եմ մատնանշել, որ COVID-19 համավարակը իր հետ բերեց նաև թվային տեխնոլոգիաների ավելի լայն կիրառություն, ինչպես գյուղատնտեսության մեջ, այնպես էլ պարենային շղթաներում։ Ուզում եմ նաև նշել, որ ճիշտ է, մինչ այդ պահը մենք եւս օգտագործում ենք այդ թվային տեխնոլոգիաները, բայց համավարակից հետո ուժեղացավ նախ դրա կիրառության շրջանակը, այն սկսեց կիրառվել ավելի լայն շրջանակներով գյուղատնտեսության, պարենային անվտանգության սննդային համակարգերում, ինչպես նաև տրանսպորտի եւ այլ ոլորտներում. There is another important point which I wanted to mention as the last one is that at the beginning we were very much afraid that the agriculture sector is going to be very volatile, that in principle the resilience of the sector is not as good as we expected, but the positive part is the sector has demonstrated there is a resilience there, and this is particularly also something which Armenia has shown. The Armenian agriculture structure has shown that there is resilience against a threat like the pandemic in the agriculture sector. Ուզում եմ նշել նաև մեկ շատ կարևոր հարց, որ համավարակի սկզբում մենք կարծում էինք, որ գյուղատնտեսությունը շատ խոցելի կլինի, բայց մենք նաև նկատեցինք, որ ինչպես Հայաստանում, մասնավորապես Հայաստանում, նաև ամբողջ աշխարհում գյուղատնտեսությունը բավականին կայուն եւ դիմակայուն դարձավ կամ իրեն ցուցաբերեց այդ ողջ ընթացքում, նաև Հայաստանը այդ գյուղատնտեսության առումով շատ չտուժեց։ Պարոն Ելե, դուք ձեր խոսքում նշեցիք արդեն որոշ չափով անդրադարձակ իմ հաջորդ հարցին, բայց հաշվի առնելով, որ վերջին 2-3 տարիները հատկապես բարդ էին աշխարհի համար, ոչ միայն COVID-ի համաճարակի պատճառով, այլև նոր պատերազմների եւ ճգնաժամերի հետևանքով։ Եթե չեմ սխալվում, Պարենի համաշխարհային գնները մարտին հասել էին վերջին 32 տարվա ամենաբարձր մակարդակին։ Եթե այս ամենին գումարենք նաև կլիմայի խնդիրները, ապա հավանաբար հստակ կարելի է ասել, որ Պարենի այդ ամբողջ շղթան համակարգը խաթարվել է։ Yeah, unfortunately, we have to confirm that March 2022 from a food price index was indeed the highest we had ever. And of course, this was very much influenced with the war also in Ukraine. So we can definitely say that the food systems are at the moment broken, that the food systems in this case also need to be repaired. But we need also to take into consideration that the food systems approach is a complex, let's say, issue which comprises of many, let's say, different subsectors. We're talking about the agro-food part, we're talking about the health, we're talking about the nutrition, we're talking about the production, we're talking about the consumer. So there are areas which require certainly also a very coherent and a coordinated action in order to support a more sustainable food systems approach.
Իհարկե դուք ճիշտ եք 2022 թվականի մարտին Պարենի համաշխարհային գները հասան իրենց գագաթնակետին եւ դա ցույց է տալիս այդ Պարենի համաշխարհային գնային ինդեքսի ցուցանիշը եւ երբ մենք խոսում ենք Պարենի համակարգերի մասին այո այդ եւ պատերազմները նաեւ պատերազմը Ուկրաինայում խաթարեցին պարենային այդ շղթաները եւ այդ պարենային համակարգը, որը իհարկե վերականգնման կարիք ունի, բայց երբ որ մենք խոսում ենք պարենային համակարգի մասին, դա բազմաթիվ ոլորտներ կամ ենթավոլորտներ է ներառում եւ պետք է անդրադառնալ նաեւ այդ ենթավոլորտներից յուրաքանչյուրին։ We have to understand that particularly the current crisis is demonstrating the very close relation between food production, energy prices, as well as also the financial markets and the financial situation. So we will not be able to overcome, let's say, food system issues if we are also not connecting them closely with measures on the energy market and on the financial one. The energy market particularly is strongly influencing the prices, for example, of fertilizer. The prices of fertilizer in the end has a very strong implication on how fertilizer is going to be applied, how much fertilizer is going to be applied by the farmers. If farmers are reducing their fertilizer application because of the high prices, we are of course not having only a problem in 2022, but we're going to have also a problem in 2023 because we are producing in that context then less food compared to what we have produced, for example, in 2021. Պարենային այդ համակարգասելով մենք նկատի ունենք, որ դա վերաբերվում է նաև պարենի գներին, դա վերաբերվում է էներգետիկայի ոլորտին, դա վերաբերվում է նաև այս ներդրանքների ոլորտին եւ եթե մենք տրանսպորտային ոլորտին եւ եթե մենք օրինակ խոսում ենք էներգետիկայի ոլորտի մասին, իհարկե էներգետիկայի ոլորտի գները շատ կարեւոր են, օրինակ պարարտանյութերի առումով։ Եթե պարարտանյութերի գները թանկանում են, դա նշանակում է, որ գյուղացին արդեն ընտրություն ունի, թե որքան պարարտանյութ օգտագործի իր դաշտում։ Եթե քիչ պարարտանյութ է օգտագործում, քան ասենք կարե պետք է օգտագործվել, ուստի այդ արտադրանքը ավելի քիչ կլինի։ Իսկ եթե քիչ է արտադրվում, դա նշանակում է, որ պարենային անապահովություն կառաջանա ոչ միայն հաջորդ տարի, այլ դրան հաջորդող եւս մյուս տարին։ Ինչը նշանակում է, որ օրինակ 2023 թվականի արտադրանքը ի համեմատ օրինակ 2021 թվականի սակավ կլինի։ What I think here is an important conclusion is that we need to make all the efforts to keep also the trade open for all the goods which are currently also globally traded, because if we are putting up restrictions because individual countries want to keep let's say their products for themselves, the situation is going to become even worse than it is now. Շատ կարևոր է, որպեսզի մենք շուկաները բաց թողնենք։ Եթե շուկաները փակ լինեն, յուրաքանչյուր երկիր կսպառի իրեն իսկ կողմից արտադրված արտադրանքը, որը իրավիճակը շատ ավելի կվատթարացնի։ But at the same time, of course, it will be also required that we are thinking further in terms of our sustainable production, which in fact is connected to also a circular approach. We need to understand how can we improve the productivity without maybe applying too much maybe fertilizer. How can we increase also our production without the consumption of too much fuel. So there are quite a number of areas also in the production cycle where we need new innovative approaches in order to be able to cope with the challenges which we have. Իհարկե պարենի արտադրողականությունը բարձրացնելու համար միայն ներդրանքները չէ, որ պետք է ավելի շատ օգտագործվեն։ Մենք պետք է մտածենք այլընտրանքային այնպիսի միջոցների, այնպիսի նորագույն տեխնոլոգիաների մասին, օրինակ շրջանաձև տնտեսության մասին, որը հնարավորություն կտա քիչ քանակությամբ օրինակ պարարտանյութեր օգտագործելու պարագայում ստանալ բարձր արտադրանք։ Այսինքն մենք պետք է այնպիսի նորագույն տեխնոլոգիաներ, այնպիսի միջոցներ, շրջանաձև տնտեսություն եւ այլն օգտագործելու շնորհիվ կարողանանք մեր գյուղատնտեսական արտադրողականությունը բարձրացնելու միջոցով նաև նպաստենք պարենային ապահովությանը.
Innovation in this case means not just digitalization. Innovation means in this case also that we need to bring in, for example, new breeds. We need to bring in breeds who are maybe drought resistant. We need to bring in breeds who are in fact consuming, in this case also, less water. But we need to also think about new processes. Many countries also of the region, and including also Armenia, would need to invest more into their processing capacity. So, which means that there is probably less processed food imported, but there is more processed food for the local market. Եվ նորարարական տեխնոլոգիաներ ասելով միայն նկատի չունենք, որ պետք է այն թվայնացվի, օրինակ գյուղատնտեսությունը դառնա թվային, այլ նկատի ունենք, օրինակ կարող են նոր ցեղատեսակներ բերվել, նոր բուսատեսակներ, որոնք ավելի չորադիմացք ունեն, որոնք կարող են դիմակայել նոր պայմաններին, եւ ոչ միայն դա, այլև պետք է նաեւ ներդրումներ կատարել վերամշակման ոլորտներում, որովհետեւ ավելի շատ ուշադրություն պետք է դարձնել, որ ոչ թե ներբուծվի դրսից վերամշակված սնունդը, այլ վերամշակումը կատարվի տեղական շուկայի համար։ Հայաստանի խնդիրների մասին մենք դեռ կխոսենք, բայց հիմա մի այսպիսի հարց եմ ուզում տալ։ Համաշխարհային քաղաքական վերադասավորումների հիմքում նաև ռեսուրսների համար պայքարն է։ Օրինակ ցորենի հսկայական պաշարները հայտնվում են մի քանի պետությունների ձեռքում։ Ինչ է արվում մի կողմից այդ կախվածությունը եւ մյուս կողմից թելադրելու գայթակղությունը մեղմելու համար։ Yeah, I think the war in Ukraine has clearly demonstrated that there is indeed a strong dependence, particularly from some of the North African countries, on wheat, which has been exported from Ukraine, which is exported from also Russia. We have seen this indeed also in Armenia. Currently, I think Armenia is producing 25% of its wheat consumption itself. So further diversification is the first element which needs to be also done. And that means the countries who have maybe so far not produced this amount would need to invest, for example, more into irrigation. They would need to invest into also new varieties in order to increase their here self-sufficiency. But we have to be very careful. We cannot produce self-sufficient, for example, wheat with all means, because then we would enter into unsustainable practices. Այո, ճիշտ է, որովհետև Ուկրաինայում տարվող պատերազմը ցույց տվեց, որ օրինակ ցորենի պարագայում այն կենտրոնացած է մի քանի երկրների ձեռքում, օրինակ Հյուսիսային Աֆրիկայի շատ բազմաթիվ երկրներ ցորենը ներկրում էին Ուկրաինայից։ Հայաստանի պարագայում եւս Հայաստանն արտադրում է իր ցորենի պահանջարկի ընդամենը 25%-ը։ Դա նշանակում է, որ երկրները պետք է ներդրումներ կատարեն, օրինակ ոռոգման ոլորտում, որպեսզի իրենց պահանջարկը բավարարեն եւ դառնան ինքնաբավ, բայց այս առումով պետք է շատ զգույշ լինել, որովհետեւ եթե մենք փորձենք միայն ցորենի առումով դառնալ ինքնաբավ եւ արտադրել այնքան ցորեն, որքան երկիրը պահանջարկ ունի, մենք այստեղ կարող ենք այլ արտադրողի առումով լուրջ խնդիրների հանգել։ But there is another aspect which is very closely connected to the complexity of the food systems. And we cannot only look at the production, but we have to look in this case also at the consumption. And we have to ask ourselves if we're looking at it, for example, from the point of view of obesity and overweight, which is an issue in the region, which is also an issue in the world, we need to look at is, are carbohydrate concentrated products in the amount of consumption per head of person, is this the adequate solution in terms of the fighting against the problems of overweight and obesity? Probably not. We probably need also to shift, in this case, the diets. And that means certainly if we are shifting diets from, for example, carbohydrate intensive products like wheat to fruits and vegetables, we are reducing in this case certainly also the dependency.
Այստեղ եւս պետք է զգուշ լինել եւ պետք է ուշադրություն դարձնել մեր սննդակարգի վրա։ Օրինակ, եթե մենք ավանդաբար օգտագործում ենք աստղաջրածիններ շատ պարունակող այդ օրինակ ցորենը կամ հացը, մենք պետք է միգուցե այստեղ նաեւ առաջանում էր այդ գիրության հարցը, որը խնդիր է ամբողջ տարածաշրջանում եւ իհարկե ամբողջ աշխարհում։ Այս հարցին անդրադառնալու համար ոչ թե պետք է ասենք ուշադրությունը կենտրոնացնել աստղաջրածին պարունակող սննդամթերքի ավելի շատ արտադրությանը, որպեսզի ինքնաբավությունը ապահովենք, այլ միգուցե սննդակարգի փոփոխության վրա աշխատենք եւ օրինակ դա փոխարինել մրգերով եւ բանջարեղենով, որը կնպաստի նաեւ գիրության դեմ պայքարին։ So is, for example, the amount of bread which has been eaten in Armenia not maybe counterproductive in terms of increasing overweight and obesity, and therefore the reduction in wheat consumption per person, in the reduction in bread consumption per person, would be something which certainly also reduce, in this case, the dependency. What is, of course, important, what I also want to emphasize here, we have to look at it also from an affordability, because not every let's say consumer is going to be able to shift from staple food like wheat or bread to maybe fruits and vegetables. So that's of course not a solution, but it's an important area which need to be discussed in the society. Իհարկե, եթե մենք կրճատենք յուրաքանչյուր անձին ընկնող, ասենք, աստղաջրածնի կամ հացի այդ սպառումը, մենք այս առումով նաև կլուծենք այն հարցը, այդ կախվածության հարցը կամ դրա պահանջարկը, այսինքն մենք պետք է եւ պահանջարկին նայենք եւ առաջարկին։ Բայց պահանջարկի կախվածությունը կամ պահանջարկի քանակը նվազեցնելով մենք կարող ենք ուրիշ խնդրի եւս հանգել, որովհետեւ կան ընտանիքներ, որոնք չեն կարող բավարար գումար ունենալ, օրինակ, իրենց սննդակարգը փոխելու, այն ինչ որ ավանդաբար օգտագործել էին, հացի փոխարեն կարող է չկարողանան օգտագործել այդ մրգերն ու բանջարեղենը։ Ուստի այս առումով պետք է մենք քննարկումներ ունենանք կամ շփումներ ունենանք հասարակության հետ խնդիրը լուծելու համար։ Դուք կարծես թե կանխեցիք իմ հաջորդ հարցը, բայց ամեն դեպքում հնչեցնեմ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը ՄԱԿ-ի Պարենային համակարգերի գագաթնաժողովում ընդհանուր գծերով քարտեզագրեց ագրոպարենային համակարգերի գլոբալ վերափոխման հետագա ուղղությունն ու ընթացքը։ Ինչ է սա ենթադրում պետությունների եւ անհատների, իմ ձեր մեկ այլ երրորդ անձի համար։ Սա վարքային ինչ-որ փոփոխություններ են, թե պետական համակարգային վերադասավորումներ ենթադրում։ Մարդկությանը դժվար կլինի, կարծում եմ, հրաժարվել սպառողական ապրելաձևից։ Consuming behavior. As I said also before, the food systems is a complex issue. And of course, when we're talking about, and what the Secretary General has also emphasized, we need to move to a sustainable food system. So sustainable food system means we are producing in a sustainable way healthy and nutritious diet for all the people in the world, and in this case also fighting against also the hunger. Եվ ինչպես նշեցի իմ խոսքում, պարենային համակարգը դա բարդ համակարգ է, եւ ինչպես գլխավոր քարտուղարն է նշել ՄԱԿ-ի, այո, մենք պետք է անցնենք կայուն սննդային համակարգերի, պարենային համակարգերի, ինչը նշանակում է, որ մեր սննդակարգում պետք է լինի առողջ եւ սննդարար սնունդ, եւ մենք պետք է կարողանանք ամբողջ աշխարհում հաղթահարել սովը։ Behavioral change is required for all parts of the stakeholders. We need behavioral change on the level of the farmers. Farmers with increased new knowledge, with also increased technology, are going to change the behavior to more sustainable production. But of course, we need also a behavioral change with the consumer. And in this case, it is also quite important, and we can see this over time, that we are able to influence the behavioral change of the consumer. We are able to bring the consumer with further education, with further knowledge, to change also the diets, to move, for example, maybe to more fruits and vegetables, and nutrition sensitive, let's say, diet is going to have also
positive implications on achieving also sustainable food systems. It's not a short process, but it's doable, and governments as well as the civil society as well as also the private sector have their stake in this process. Վարքագծային փոփոխություն պահանջվում է ոչ միայն սպառողների կամ պետությունների կողմից, այլ նաև ֆերմերային մակարդակով։ Ֆերմերները պետք է կամ մեր հողագործները իրենք պետք է բարելավեն իրենց գիտելիքները, իրենք պետք է սովորեն նորագույն տեխնոլոգիաներ օգտագործել եւ բարձրացնել իրենց ընդհանուր այդ կրթական մակարդակը։ Իհարկե, վարքագծային փոփոխություն պահանջվում է նաև սպառողների կողմից։ Մեր ծրագրերով հաստատվել է, որ մենք կարողանում ենք ազդել սպառողների վարքագծային փոփոխությունների վրա։ Մեր կատարած ծրագրերի արդյունքում մենք տեսանք, որ մարդիկ կարողանում են անցում կատարել ավելի շատ մրգերի, բանջարեղենին, եւ ուզում եմ նաեւ նշել, որ այս գործում մեծ դեր ունին նաեւ այս միջազգային հանրությունը եւ նաեւ տվյալ երկրների կառավարությունները։ Կխնդրեմ խոսենք անդրադառնանք նաև Հայաստանի խնդիրներին։ Պարենի անվտանգության տեսանկյունից ինչ խնդիրներ կառանձնացնեք մեր երկրի համար։ Դրանք նույնպես սրվել են ոչ միայն համաշխարհային, այլև տեղական մարտահրավերների, մասնավորապես Ադրբեջանի հրահրած 44-օրյա պատերազմից հետո։ After 44 days of war. Let me first of all, of course, offer my condolences to all the families of all the victims which were injured, and I hope and I wish them also a speedy recovery. Of course, besides the human losses, the war also disrupted the economic and the agricultural activities, which in this case have a particular impact on food security. In the Sunni regions, where the consequences of the war were more pronounced, as reflected in the structure of the agricultural activities. Let's say the high level of self-sufficiency on wheat certainly has in this case an implication and is a challenge for the agriculture sector in Armenia. Մինչ հարցին պատասխանելը նախ թույլ տվեք իմ ցավակցությունները հայտնել բոլոր զոհվածների ընտանիքներին, իսկ վիրավորներին ցանկանում եմ շուտապույտ ապաքինում։ Ուզում եմ նշել, որ պատերազմը ոչ միայն մարդկային կյանքեր խլեց, այլ նաև ազդեց ինչպես տնտեսության, այնպես էլ գյուղատնտեսության վրա եւ պարենային համակարգերի վրա։ Սա հատկապես նկատելի եղավ Սյունիքի մարզում, որտեղ այդ հացահատիկի առումով օրինակ այնտեղ ինքնաբավության խնդիր կար, բայց դա ազդեց մեր գյուղատնտեսական այդ համակարգերի, պարենային համակարգերի վրա եւ նաեւ ազդեց ամբողջ երկրի այդ պարենային համակարգի վրա։ So taking this into consideration immediately after the war, FAO's rapid response program has been implemented in the affected region, helping the displaced people also from Nagorno-Karabakh to engage in agricultural activities. But also after now the consequences of the war, we have also put an emergency program together in order to support the farmers with high quality seed in the wheat sector, in order to allow them to restart also their activities, and to make sure that particularly in the affected marshes of Shirak and Ger Kunik, that there are no problems for the most vulnerable farmers. Նախ ուզում եմ նշել, որ պատերազմից անմիջապես հետո Պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպությունը նախաձեռնեց արագ արձագանքման իր ծրագիրը, որով աջակցություն ցուցաբերվեց ինչպես Լեռնային Ղարաբաղից տեղահանված բնակչության, այնպես էլ այն ազդակիր պատերազմի հետևանքով տուժած բնակիչների համար, տուժած շրջանների բնակիչների համար, որպեսզի նրանք կարողանան արագ ներգրավել գյուղատնտեսական աշխատանքներում։ Ծրագիրը Եվ առաջին օգնության Պարենի գյուղատնտեսության կազմակերպությունը նաև նախաձեռնեց առաջին օգնության ծրագիր, նաև տրամադրելով բարձրորակ սերմեր, հիմնականում ցորենի,
երկու խոցելի մարզերի Շիրակի եւ Գեղարքունիքի մարզերում, որպեսզի այնտեղ գտնվող բնակչությունը կարողանան բարձրաժեք ցորեն արտադրել։ We are in constant discussions with the Ministry of Economy to help really the Armenian people, particularly also after the recent military conflicts in the areas of Gerg-Hunik, Vayots, Dozor, and also the Sunnik regions. Պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպությունը բարբերաբար հանդիպումներ եւ քննարկումներ է ունենում էկոնոմիկայի նախարարության հետ, որպեսզի մեր ցուսաբերած աջակցությունը ավելի թիրախավորված լինի։ Անմիջապես այս վերջին ռազմական այդ ներխուժումից հետո մենք աջակցության ծրագիր ցուցաբերեցինք Վայոց ձորի, Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզերի համար։ Պարոն Յելեն, մեզ մնացել է քիչ ժամանակ, մոտավորապես 3 րոպե եւ ստիպված եմ հարցերից ընտրել մեկը եւ կրկին կխնդրեի խոսեինք լարված տարածաշրջանում պարբերաբար սրացող հակամարտության տեսանկյունից բնակչությունը պարբերաբար սկսում է անհանգստանալ եւ առաջին անհրաժեշտության մթերքներ գնել որոշակի զարգացումներից խուսափելու համար։ Որպես մասնագետ ճիշտ եք համարում նման վարքագիծը կուտակել սնունդ տանը ունենալ համենայն դեպս I think that it's certainly important that food in this case is also further also board, but what is in this case also important is that adequate social protection measures would need to be put in place to ensure that particularly the most vulnerable are not going to suffer from this very strong impact. Իհարկե այդ պարենային անապահովությունը կարող է խնդիր լինել, բայց այս պայմաններում պետք է որ սոցիալական պաշտպանության ծրագրեր իրականացվեն, ապահովելու որ ամենախոցելի խմբերի համար այս պարենային անապահովությունը տեղի չունենա։ Շնորհակալ եմ զրույցի համար, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Հայաստանում ՄԱԿ-ի Պարենի եւ գյուղատնտեսության ներկայացուցիչ Ռայմունդ Յելեի հետ։ Thank you. Շնորհակալություն։